Բարի լույս սիրելիներ, այսօր մեծ պահոց երկրորդ կիրակին է բուն բարեկենտանից հետո, որ կոչվում է արտաքսման կիրակի, որտեղ պատմվում է Ադամի և Եվայի դրախտից արտաքսման մասին և մեղքի ծննդյան մասին։ Եվ ես այսօր սիրելիներ ընտրել եմ Մատթեոսի ավետարանից հետևյալ հատվածը որպես օրվա խորհուրդ մեզ բոլորիս համար։ Եթե սիրեք միայն նրանց, որոնք ձեզ սիրում են, ձեր վարձը ինչ է։ Չէ, որ մաքսավորներն էլ նույնն են անում։ Եվ եթե միայն ձեր բարեկամներին ողջույն տաք, ինչ ավելի բան եք անում։ Չէ, որ մաքսավորն ու մեղավորները նույնն են անում։ Արդ կատարյալ եղեք դուք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Սիրելիներս, գեղեցիկ ձևով արտաքսման խորհրդի այս մեջ կատարելության պատկանն է, որ այսօր գալիս է մեզ նոր իմաստ և խորհուրդ փոխանցելու։ Կատարյալ լինելը նախ և առաջ Աստված թաքցնում է սիրո բանաձևի մեջ, սիրենք միմյանց, սիրենք մեր նմանին, անկախ ծանոթ և անծանոթ լինելուց, այո, դժվար է, պիտի ասենք, թե ինչպես է այդ սերը դրսևորվելու, այդ սիրո դրսևորման եղանակներն էլ կան։ Եթե մենք սկսենք սիրել մեր կյանքը և այն պարգևը, որ Աստծուց մենք ունենք, մենք կսիրենք նաև այն աշխարը, որ նույնպես Աստծո պարգևն է։ Եվ այդ սիրո մեջ կդառնանք կատարյալ։ Ադամը և Եվան դրախտում այդ կատարելությունը չարժևորեցին և դրա համար զրկվեցին դրախտային վիճակից։ Բայց մենք որպես Տեր Իսուս Քրիստոսի հետևորդներ այլևս տեսել ենք Ադամի և Եվայի սխալը և այս արտաքսման կիրակի խորհրդի մեջ պիտի ցկտենք կատարելության։ Եվ այդ կատարելությունը սկսվում է երկու մեծ պատվիրաններով. Սիրիր քո Տեր Աստծուն և սիրիր քո ընկերոջը։ Սիրենք միմյանց և Աստված մեզ իրապես այդ կատարելությանը արժանացնելու է։ Աստված օրհնի ամենքիս։